72 թիվը, չէ, Ադրբեջանская железная дорога։ Մինչև այդ հələ բան Ալիևը չէր արել։ 71 թվին նշում են 50-ամյակը։ Հայաստանն է նշում, советская власть, 50-ամյակ։ Խորհրդային միության կազմավորման։ Ուրեմն ասեց, չէ, Իմիշլիում էր առաջ отделение։ Այս երկար գծը, մինչև Նախճեւան Իմիշլին էր։ Զանգում են Գեորգի Միխայլովիչին, իր բանը շեֆը, Գաջիևը։ Ասում է, Բաքվից մի հատ բան ենք ստացել, հրաման, Բագիրովնա։ Բագիրովնը начальник железной дороги Ադրբեջան։ Ասում է, բանը, Ազիզբեկովի, ճիշտ եմ ասում, 26 бакинских комиссаров, Ազիզբեկով։ Ազիզբեկովի բյուստ, արձանը բերում ենք դնենք բանը, Մեղրի կայարանում։ Գեորգի Միխայլովիչ, բան արեք, ստեղծեք մի հատ տեղ, որ այդ բանը, արձանը բերենք տեղադրենք։ Դե Գեորգի Միխայլովիչ կոմունիստ, զանգում է քարտուղարին, Թևանյանին։ Բա ընկեր Թևանյան, սենց բան է, հրաման եմ ստացել, պետք է գաք, դուք էլ մասնակցեք այդ բացման, բանը ուզում են բերեն, արձանն տեղադրեն։ Թևանյանն էլ հավաքում են բյուրոյի նման, ասում են, ինչու պետք է Ազիզբեկովը ստեղ լինի, ախա։ Չէ՞ որ Մեղրին հայկական հողի վրա, չէ՞։ Դե հիմա մի քիչ բան կլինի, բայց բանը Ծատրյանը, կոմբինատի դիրեկտոր, ասում է, ես մի հատ լավ հարցան ունեմ, ասում է, բանը, բյուստ ունեմ, ասում է, Ստեփան Շահումյանի։ Բերեք այդ բյուստը դնենք, բացում անենք, հրավերի բանը Գաջիևին Միշլից, քո начальникը տա, թող գան, բացում անենք։ Տենց էլ արեցին։ Սիրուններ կելեին բրոնզի գույնի։ Ազիզբեկովի արձանի փոխարեն հայտնվեց Շահումյանի արձանը։ Ասեմ, էդ էլ կար։ Ասում եմ, որ հիմա որ Գեորգի Միխայլովիչը չլներ երկաթգծի, որպես կոմունիստ չլներ։ Բերել էին դնել նույն Ազիզբեկովը։ Կայարանի չգործելուց հետո Շահումյանի արձանը քայքայվել է, կտորները հիմա ընկած են պատվանդանի մոտ։